Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես եւ երեկ խոստացել էի, այսօր զրույցի միջոցով կխոսեմ երեկվա եւ այսօրվա մամուլի հրապարակումների մասին, բայց մինչ այդ շատ ավելի կարեւոր խնդրի ու շատ կարեւոր հանգամանքի մասին մենք հիմա գտնվում ենք ԱՅՈ շտաբի, կենտրոնական շտաբի գրասենյակում, եւ ես, ինչպես գիտեք, վերջին շաբաթվա ընթացքում եղած մի քանի դիստերի որոշվում դարձել եմ ԱՅՈ շտաբի պետ ղեկավարը, համակարգելու եմ առաջիկա երկու ամիսներին քարոզարշավը, եւ այս հանգամանքով պայմանավորված լուրեր ենք ստանում բազմաթիվ մտահոգ նախկին, ներկա քաղաքական գործիչներ, խմբեր, թիմեր, վայլերատվականներ, հանձնարարություններ են ստացել ամեն կերպ սևացնել ու մերոտել իմ բարի համբավը եւ այն աշխատանքը, որ իմ կողմից արվել է 1.5 տարվա ընթացքում եւ իմ ծառայությունները մատուցված մեր ժողովրդին, հայրենիքին, փորձել նսեմացնել որևէ կերպ, այդպիսով փորձել մերոտել նաեւ ԱՅՈ-ի շտաբի գործունեությունը եւ ժամանադրական փոփոխությունների հաջողությունը ինչ որ կերպ խոչընդոտել։ Ես ուզում եմ ուղղակի նրանց տեղեկացնել, որ մեզ որևէ կերպ խանգարել հնարավոր չէ, մեր հաստատակամությունը կոտրել հնարավոր չէ, եւ մենք շարժվելու ենք մեր օրակարգով եւ որևէ օրակարգի մեջ չենք մտնել։ Այսօր պատասխանում եմ, խոսում եմ քաղաքացիների հետ, որովհետեւ մեկը միշտ ուզում եմ փակենք այս թեման, եւ այսուհետ նաեւ լրագրող գործընկերներին եմ խնդրում այս հարցին այլևս չենք անդրադառնալու, որովհետեւ այն պատասխանները, որ ես կտամ, կարծում եմ վերջնական են, ամփոփիչ են, եւ որևէ խնդիր չկա հետագայում սրանց անդրադառնալու։ Ուրեմն 3 հրապարակում կար առայն, որ ես իմ կենսագրության մեջ ինչ որ խմբագրումներ, սրբագրումներ եմ արել եւ թաքցրել եմ իմ կյանքի որոշ հատվածներ, եւ մասնավորապես դատվածության մասին տեղեկություն եմ թաքցրել։ Ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ որևէ դատվածություն, եթե մարված է տվյալ անձը, դատված չի համարվում։ Հիմա խոսենք այն հարցերի մասին, որը ունի մոտավորապես 1.5 տասնամյակի վաղեմություն, եւ որը փորփրելով մեր շատ սիրելի գործընկերներ փորձել են իմ կյանքի վատ կամ մրոտ տեղերը գտնել։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Ես ծառայել եմ, ինչպես հասկացաք, ոչ հայկական բանակում, այնպես է ստացվել, բախտի ճակատագրի բերումով, չգիտեմ։ Ամեն դեպքում ծառայության ընթացքում, ինչպես եւ հաճախ լինում է, երբ կան տարբեր ազգերի ներկայացուցիչներ, լինում են նաեւ որոշ խնդիրներ։ Այս ամենը, ինչ ներկայացվել է, կա որոշակի ճշմարտություն, կա նաեւ որոշակի թյուր մատուցում, մատուցման ձև, որին նույնպես կանդրադառնում։ Ուրեմն խոսքը վերաբերում է 2004-ից 2006 թվականներին իմ ծառայության ընթացքին։ Չեմ նշի զորամաս, չեմ նշի ինչպիսի տեղում եմ ծառայել, ամեն դեպքում այն իրադարձությունները, որ այստեղ նկարագրված են, խոսք է գնում այն մասին, որ ես նաև փորձում եմ այս կապը կապել այսօրվա բանակում տեղ ունեցող երևույթների հետ եւ ինձ ներկայացնել որպես օրինազանց ինձ ծառայող։ Նախ նշեմ, որ իմ ծառայության ընթացքում ես աչքի եմ ընկել իբրև լավ զինվոր, եղել եմ սահմանապահների գերազանցիկ, այսպես ասած, հայերեն տարբերակը մի քիչ բարդ է ասել, այսինքն արժանացել եմ նույնիսկ այդպիսի խրախուսանքի, պատիվ եմ ունեցել, առիթ եմ ունեցել որպես լավ զինվոր, զինվորական զնամիայի հետ նկարվել, ինչը խոսում է այն մասին, որ ես եղել եմ օրինապահ զինվոր։ Սակայն եղել է մի դեպք, միջադեպ, երբ իմ ազգային, գոնե այն ժամանակվա անկալմամբ, ես այդպես եմ ընկալել, իմ ազգային արժանապատվությանը վնասող, հարվածող իմ ինքնասիրության ու իմ ազգի ազգային պատկերացումներին որևէ կերպ հարված է հասցվել, եւ ես հայտնվել եմ մի միջադեպում, ընդ որում այստեղ ներկայացվածը եւ մասնավորապես տարբեր զենքերի, սուր ծակող կտրող գործիքների
միջոցով ինչ-որ բաների մասին են գրում, դա իրականությանը չի համապատասխանում, ես որևէ նման արարք չեմ արել, իմ մասնակցությունը ոչ կանոնադրային հարաբերությունների մասնակցություն է, և նաև ես որևէ մեղք չեմ ընդունել, համաներման ազատ եմ արձակվել, նաև դրանով համարվել է մարված իմ դատարկությունը. Դա մոտավորապես եղել է 13-14 տարի առաջ. Այսինքն, սա կյանքի մի ետապ է, որը ես ինձ համար փակված եմ համարում, և այնուհետև ես զբաղվել եմ նաև կրթությամբ, մանկավարժությամբ, գիտամանկավարժական գործունեությամբ, այս ոլորտում նույնպես համեստությունը չհրաշալի չլինում, բայց աչքի եմ ընկել որպես լավ մասնագետ, հետագայում զբաղվել եմ քաղաքական գործունեությամբ, և այսօր էլ կառավարության մի կառավարության ներկայացուցիչ եմ, հեղափոխական կառավարության ներկայացուցիչ եմ, ով իր կյանքը դրել է հանուն հայրենիքի զարգացման, և այս ճանապարհին ես կանգ չեմ առնելու, ես շարունակել եմ ծառայել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, մեր երկրին, Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը, և ի հեճուկս բոլոր նրանց, ովքեր փորձում են ինձ ներկայացնել դևի, վատի, չարի, հանցագործի կերպարով, դա նրանց չի հաջողվելու, որովհետև ես Հայաստանի Հանրապետության քաղաքացու ծառան եմ, իմ երկրի զինվորն եմ, և այս կոչմանը հավատարիմ եմ ունալու։ Նորից եմ կրկնում, որևէ մեկի նկատմամբ ես ուշ չեմ գործադրել, որևէ մեկի նկատմամբ որևէ զենքի կիրառություն իմ կողմից չի եղել, և այն ինչ տեղի է ունեցել, այսօր ինձ համար իհարկե ցանկալի բան չէ, եթե այս գիտակցությամբ տեղի ունենալ այդ ամենը, բնականաբար այլ մեթոդներ կան խնդիրը կարգավորելու համար, անկախ նրանից, թե ազգային արժանապատվության հարց կա, թե անձնական ինքնասիրության։ Ես կարծում եմ, որ սա այն դրվագներից է, որի համար իհարկե ես ափսոսում եմ, որ կյանքում այդպիսի հատված եմ ունեցել, բայց նաև սա փակված եմ համարում ինձ համար և ընդհանրապես իմ շրջապատի համար։ Սա գաղտնի ինֆորմացիա չի եղել, ոչինչ չեմ թաքցրել, իմ հայրենի հիստերպանականին, նաև քանի ուսանողական շրջան է եղել, ուսանողական շրջանակներում խնդրի մասին իմացել են իմ բոլոր ընկերները, հիմա էլ իմ շատ ընկերներ դրա մասին գիտեն, բայց դա ես չեմ համարում որևէ սենսացիոն ու վտանգավոր ինչ-որ բան, որովհետև յուրաքանչյուրի մոտ կարող է ստացվել, բայց պետք չի որ ստացվի։ Նորից եմ ասում, ես ափսոսում եմ, որ երբևէ նման բան տեղի է ունեցել, ոչինչ չեմ թաքցրել, և քաղաքացու առաջ Հայաստանի Հանրապետության իմ սիրելի քաղաքացիների համար բաց եմ, հրապարակային եմ, և այս զրույցը ունենում եմ զուտ նրա համար, որ բոլորի համար լինեմ շատ ավելի բաց, ու որևէ մեկը, քանի որ չի կարող իմ վրա գտնել որևէ արարք, որևէ բից, որ կարողանա ախարակել ինձ կամ ԱՅՈ-ի շտաբը, նրանք փորձում են փնտրել խնդիրներ վաղ անցյալում, տասնամյակների խորքերում։ Բայց այստեղ մի շատ կարևոր հարց կա, որին անպայման ուզում եմ անդրադառնալ։ Այս հարցը, սա ինֆորմացիա է, որը անձնական գաղտնի ինֆորմացիա է, և ոստիկանության հատուկ բաժնում է սա պահպանում։ Այսինքն, այս ինֆորմացիայի հասանելիությունը կարող է լինել միայն իրավապահ համակարգի բարձրաստիճան պաշտոնյաներին, և նաև տվյալ անձի համաձայնության որևէ մեկին տրամադրելու պայմաններ։ Ես այստեղ ուզում եմ արձանագրել, որ տարբեր բարձրաստիճան իրավապահ շրջանակների, տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ ինչ-որ փուլում փոխանակ զբաղված լինեին հետհեղափոխական շրջանում, Հայաստանի Հանրապետությունը թալանող հայ ժողովրդին տարիներ շարունակ ունեզրկող անարգողներին ու նրանց հանցագործությունները բացահայտելու գործի զբաղված է եղել, տվյալ անձը կամ անձինք զբաղվել են Հայաստանի Հանրապետության պետական պաշտոնյայի իրենց գործընկերների նկատմամբ կոմպրոմատների ինչ-որ փաթեթներ ձևավորելով։ Սա անընդունելի է, և տվյալ անձինք այսօր խոսում է պատվից, խոսում է սպայի պատվից, և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը այս հանգամանքը իսպար պետք է արմատախիլ արվի։ Ես դիմում եմ ազգային անվտանգության ծառայության պետին, ոստիկանության պետին, և խնդրում եմ պարզել,
թե ում ձեռքով ու ինչ կերպ է իմ անձնական կյանքին գաղտնի ինֆորմացիան, որ իմ համաձայնությամբ կարող է հրապարակվել, դարձել է հանրության եւ իհարկե նաեւ իրենց կողմից տարբեր լրատվականների ու իմ անունը կեղտոտելու կամ մրոտելու առիթ։ Ես խնդրում եմ սա ընդունել իբրև հայտարարություն, անհրաժեշտության դեպքում ես կարող եմ մոտենալ ցանկացած յուրաքանչյուր բաժին ու դիմումով դիմել իրավապահ մարմիններին։ Խնդրում եմ պարզել ում ձեռքով և ինչ կերպ է տեղի ունեցել այս արտահոսքը։ Իհարկե լրագրողին ոչինչ չունեմ ասելու, ամեն դեպքում այն ինչ տեղի է ունենում, սա տեղի ունենում մեկ տեղից կոորդինացված, նպատակը նորից եմ կրկնում իմ գործունեությունը և մասնավորապես այս փուլում ԱՅՈ-ի շտաբը գլխավորելը նրանց, ուղղակի քանի որ անճար են, չգիտեն ինչ անեն, որոշել են զբաղվել իմ անվան մրոտմամբ ու սրանով ծամանադրական փոփոխությունների կարևոր մեր երկրի համար առանցքային օրակարգը դարձնել երկրորդական։ Դա չի հաջողվելու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի սահմանադրականությունը վերականգնված, եւ այդ սահմանադրականության վերականգնման միակ ուղին ժողովրդավարական ճանապարհն է հանրաքվելը Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձայնն է։ Առիթ օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր սիրահարներին, Սուրբ Վալենտինի տոնի արթիվ, բոլորիդ սեր, երջանկություն ու բարություն եմ մաղթում, այդ թվում նաև այն չարակամ ու ուրիշի անունը որևէ կերպ մրոտելու օրակարգով ապրող շատ քաղաքացիների։ Երեք բարի և հանդուրժող։